Եվ բյուջետամը ներկայացնում են Նադարյան բուրգեր եւ չինական պարիս մաս երրորդ, ամեն մի հարցումի մեկ պատասխան։ Հայտնի փաստ է, կշռի եւ չափման էտալոնները գտնվում են Անգլիայում, ինչու չեն գտնվում Բուլղարիայում կամ Հունաստանում, օրինակի համար, ժամի հաշման սկիզբը գրիվիչ, այսինքն աստված զերոն սկսվում է գրինվիչից, սա արդեն ձեզ հուշում է այն մասին, որ ով է Անգլիան, անգլիական թագավորական ընտանիքը, ոչ թե Անգլիան։ Համաշխարհային բանկ Անգլիայում, եթե ձեր երկիրը նրանից վերցրել է, համաշխարհային բանկից վերցրել է, վարկ Անգլիան կարող է ցանկացած պահի ասել, որ դու պայմանները չես կատարում, հետ վերցնի նույնիսկ ձեզ, ձեր երկիրը դարձնի ամենաաղքատ ողորմելի իրավիճակում։ Համաշխարհային նյութերի բիրժը, նույնը այստեղ դուք հասկացաք, թե ինչ է սա, գտնվում նաև Անգլիայում, պատերազմներում հաղթող և հաշտարար, վերջում գալիս է, ինքը կազմակերպում, ինքը վերջում գալիս է հաշտարարեցնում և հաղթում, և անգլիական թագավորները իրենց դոշից կախում են մեդալներ, որ իրենք շատ փայլուն ձևով կատարեցին այդ խարդախությունը, դյուրը և աջ կառավարում։ Դույմը, ինչպես գիտեք, 25.4 մմ է, դա թակավորի բուդմատի հաստությունը, աջ կառավարում, այս թողնում եմ ձեր մտածելուն, թե ինչ կմտածեք այս մասին։ Երրորդ համաշխարհային պատերազմ։ Երրորդ համաշխարհային պատերազմին արդեն Եղիսաբեթը պատրաստվում էր, նրա հայրը և հետագայում Եղիսաբեթը պատրաստվում էին հենց առաջին համաշխարհային պատերազմի ավարտի երկրորդ օրը, քանի որ նրանք գծագրում են, հաշվարկում են և ծրագրավորում են երկարաժամկետ գործողություններ, ապա նրանք պատրաստում էին դրան։ Առաջերդին պետք էր սովետական և սոց երկրներում, քանի որ ցածր աշխատավարձով էին աշխատում նրանք, այդ գյուտերը համվեր այդ երկրներից և ուղարկվեր Անգլիա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որը կատարեցին Սարա պատերազ, որպիսի նոր զենքեր ստեղծվեն, դա էլ կատարվեց, և հետագայում ՍՍՄ-ից և սոց սիստեմի քայքայում, որը շատ փայլուն ձևով կատարեց Եղիսաբեթ երկրորդը, և սոց երկրներն ու սովետական միությունը գտնվեցին կրախի մեջ, քանի որ իրար հետ այլևս կապ չունեին, այնպես կազմակերպեց, որ բոլորը զզվեցին Ռուսաստանից, և այդ կապը, տնտեսական կապը նույնպես խզվեց, և երկար ժամանակ գտնվում էին աղետալի վիճակում այդ երկրները։ Ազատ տնտեսական շուկա, երբ որ Չինաստանի բնակչությունը անխնա աճում էր, ես հասկանում էի, որ մի տեղ պետք է նրանց օգտագործել, և ահա խնդրեմ, ազատ տնտեսական շուկայում չինացիներին օգտագործեց Եղիսաբեթ երկրորդը։ Ինչ է սա նշանակում։ Նախ Չինաստան, Թուրքիա թեթև արդյունաբերություն, քանի որ Չինաստանում աշխատուժը ստանում է միայն մեկ աման բրինձ և որքան ջուր ցանկանում է խմել, դա է նրանց ապրելամիջոցը, երեկոները արկերում փակում են, առավոտները բացում անում, այդ շնչավոր ռոբոտները աշխատում են, երբ որ փչանում, հիվանդանում կամ մահանում են, դեն են նետում, վերցնում են նորը, որովհետև ունեն շատ բնական ռոբոտներ։ Անգլիայի Եղիսաբեթի ցանկությամբ նրանք ընդհանրապես նյութերը ստանում են շատ ցածր գներով, քանի որ բիրժան գտնվում է Լոնդոնում, բացի դա, նյութական բիրժան, բացի դա նաև շատ էժան է նստում այս ամենը Չինաստանի վրա, և նույնը, քանի որ երեխաներն են կարել այդ շորերը Թուրքիայում, և դա գալով Եվրոպա և տարբեր երկրներ, այդ ապրանքները ունենալով մեկ երրորդից մինչև մեկ տասերորդ գին տվյալ երկրի ապրանքի, այդ երկրների թեթև արդյունաբերությունը սկսեց մահանալ, ահա թե ինչու է կատարել ազատ տնտեսական շուկա։
Նույն է հետո միջին և ծանր արդյունաբերական ապրանքներ, որպիսի մնացած երկրները գտնվեն կախյալ վիճակում, մարդիկ ստանան միայն նպաստներ և համաշխարհային բանկից այդ երկրները վերցնեն պարտքեր իրենց հետևը ծածկելու համար, քանի որ մտել են ազատ տնտեսական շուկայի մեջ։ Իսկ եթե ազատ տնտեսական շուկայի, ապա պետք է այդ ամենը հավասար լիներ նաև աշխատատեղով, թե որքան է ստանում տվյալ երկրի բնակիչը աշխատավարձ, ունենար այն պայմանները նաև մուծվեր նրանց բոլոր հարկերը և նաև ապահովագրության հարկերը, որը մեծ գումար է կազմում Եվրոպայում և այլ երկրներում աշխատողի համար։ Այս սրիկայության մեկ ձևը, որտեղ պետք է քայքայել ձեր երկրների արդյունաբերությունը։ Իսկ եթե արդյունաբերությունը մահանում է, երկիրը մահանում է և ավելի մեծ կախյալ վիճակում կարող է հայտնվել Անգլիայից, հիպոթեկային վարկ շվեցարական ֆրանկով։ Ընդհանրապես աշխարհում գումար չկա, այդ գումարները տպագրվում են որքան ցանկանում։ Եվ այդ գումարները տրվելով ձեզ, ցածր, երբ որ շվեցարական ֆրանկը ձեր երկրի վալյուտայի համաձայն ունի ցածր արժեք, ստանալով որոշ քանակությամբ մարդիկ, կտրուկ բարձրացնում են նրա արժեքը և այդ մարդկանց ընտանիքները հայտնվում են կրախի մեջ։ Այդ ձևով նույնպես ձեր գրպանները թալանում է Եղիսաբեթ II-ը։ Հիմա կասեք շվեցարական ֆրանկի հետ ինչ կապ ունի նա, բոլոր բանկերը, բոլոր խոշոր մարկետները, որոնք գտնվում են ձեր երկրներում, բոլոր կոմպյուտերային, հեռախոսային, բարձր տեխնոլոգիական այդ բոլոր սարքավորումները պատկանում են նրան, ինչպես նաև ինքնաթիռաշինությունը ամբողջ աշխարհով մեկ, մեքենաշինությունը, հատկապես մեքենաշինությունը, բոլոր մեքենաները նրա հսկողության տակ են և նա է այդ բոլորի տերը, ինչպես նաև նարկոմանիայի ամենամեծ նարկոբիզնեսը պատկանում են նրան։ Տերորիզմ, եթե որևէ բան չհաջողվի, ապա տերորով ձեր երկրում նույնպես ահու սարսափի մեջ է պահում։ Սա նույնպես իր մարդիկն են, իրենք տալիս են զենքը, իրենք ֆինանսավորում, իրենք ասում որտեղ ինչ կատարեն, հետո իբր բռնում են սրանց։ Եվ իրականում բռնում են նաև տերորիստների, քանի որ տերորիստների մեկ մարդու հետ են նրանք կապը պաշտպանում, ասում են 20-ին կբռնենք, դու դեռ ունես 80 մարդ, կկատարես, դու ստանում ես այս գումարը։ Հոմոսեքսուալիզմ, բազմաճյուղ դարձրեցին նաև հոմոսեքսուալիզմը, նաև տրանսսեքսուալիստներ, սա Եղիսաբեթի համար լավագույն միջոցն է, որպեսզի մարդկանց քանակը երկիր մոլորակում պակասեցնի, քանի որ սրանք արդեն ընդունակ չեն երեխա ունենալու։ Հիմնական պատճառը սրա դա է, Եվրոմիություն։ Եվրոմիությունը, ինչպես նաև Սովետական միությունը ստեղծուեց նրա համար, որպեսի մեկ կենտրոնի տրվեր այդ լկտի հրահանգները և այդ երկրները հելու ունազանդ կատարեին, ստանային միայն վարկեր փողոցներ կառուցելու համար, իսկ այդ փողոցները անհրաժեշտ է, որպեսի տարբեր երկրներից շատ լավ պայմաններում բեռները հասցվեն Անգլիա։ Կատարեց ոչնչացում Իրաք, Լիբիա, Լիբանան, Աղվանստան, Սիրիա, որտեղ գտնվում էին հայկական հետքեր, որը կարող էր նոր տեխնոլոգիաների շնորհիվ մարդիկ պարզել, որ աշխարհում ինչ է կատարվել և հին պատմությունը գլխի վայր փոխվեր, դրա համար այդտեղ պետք էր հարձակվեին թե տերորիստներ, թե տարբեր երկրներ տարբեր պատճառներով և ոչնչացնեին այն հուշարձանները, որոնք խոսում են անցյալի մասին։ Եթե մենք միայն դիտարկենք Սիրիան, ապա այդ տերորիստները, եթե հարձակվել էին Ասադին ոչնչացնելու կամ Սիրիայում կարգը փոխելու, նրանք ինչու են այն մեջետները ոչնչացնում, արձաններ, գրություններ և այլն, ամբողջությամբ քանդում մեջետները, եթե դրանք ոչ քրիստոնյա էին և միայն մուսուլմանական էին, քանի որ նրանց տակ թաքնված արժեքները արդեն կարող էին հայտնաբերվել, դրա համար Եղիսաբեթի ցանկությամբ այդ երկրները ավիրվեցին, ոչնչացվեցին, նաև այդ բոլոր երկրներում կային
էթնիկայեր, որոնք իրենց իրական տարածություններում բնակվում էին, նրանց պետք էր տեղահանվել կամ ոչնչացնել։ Թուրքիայի ներխուժում ուր ցանկանում է։ Թուրքիան լինելով Անգլիայի շնիկը, Անգլիան տվել է նրան մեծ հնարավորություն, ինչ ցանկանում է անել մոտակա երկրների հետ, որը մենք տեսանք ինչպես Իրաքում, Լիբիայում, Սիրիայում և նույնիսկ վերջին Արցախյան պատերազմի ժամանակ Հայաստանի վրա ինչպես հարձակվեց և աշխարհալուր էր, քանի որ Եղիսաբեթը ռանգ չէր տվել ձեր ղեկավար կապիկներին, որպիսի նրանք հեռուստատեսությամբ արտահայտեն, որ Էրդողանը, Պուտինը և Ալիևը հանցագործներ են, հարձակվել են Արցախի վրա։ Այլ ոչ, 40 օրվա ընթացքում կայծակնային արագությամբ Բարբարոսի ծրագրով նորից Հայաստանի մի մասը ոչնչացրեցին, մարդկանց նորից կատարվեց ցեղասպանություն, որի պատվերատուն Եղիսաբեթ II-ն է, քանի որ Եղիսաբեթ II-ը, երբ որ ընդունեց Ալիևին, Ալիևը մի մարդ է, որը հանդիսանում է Ադրբեջանի ղեկավարը արդեն երկար տարիներ, նա Եղիսաբեթի հենց պալատում նվիրեց Շուշի հայկական քաղաքի մի կտավ և Արցախյան ձիեր, իբր դա ադրբեջանական է, իսկ Ադրբեջան կոչվող տարածությունը դա 100 տարվա պատմություն ունի, ռուսներին ստիպեցին անգլիական կառավարությունը, կոմունիստերին, որպիսի նրանք ստեղծեն Ադրբեջան պետությունը, և միևնույն ժամանակ Նախիջևանը, որը հանդիսանում է քրիստոնյաների սրբավայրերից մեկը, գտնվում է ադրբեջանցիների ձեռքում, ինչպես նաև ձեր նախահոր Նոյի տապանը, որը իջել է Արարատ լեռան, Գագաթին, Արարատ լեռը հայկական լեռը, նույնպես գտնվում է մուսուլմանների Թուրքիայի ձեռքում։ Այժմ ձեզ պետք է հուզի այն հարցը, ոչ թե իմ նշած, իմ ցավոտ կողմը Ղարաբաղի, Արցախի հարցը, այլ ինչու է Նախիջևանը, որը Նոյը իջել է Նախիջևանում և Արարատ լեռը գտնվում մուսուլմանների ձեռքում, երբ որ քրիստոնյաները միակ Ամերիկայի Միացյալ Նահանգները ավելի հզոր է, քան ամբողջ աշխարհը, չի կարող վերցնել, քանի որ Ամերիկան նույնպես քրիստոնեական երկիր է և քրիստոնյաները գնան իրենց նախահոր Նոյի և Արարատ լեռը և գնան Նախիջևան, որտեղ նա իջել է։ Ահա ձեզ փաստեր, թե ինչ է իրականում կատարվում և ինչ է համար է ձեզ պետ այժմ ձեր քրիստոնեությունը, եթե ձեր սրբավայրերը գտնվում է մուսուլմանների ձեռքին։ Հարց բոլոր քրիստոնյաների ամբողջ աշխարհի։ Դուք երբևէ չեք մտածել այդ մասին, դրա համար վերցրեք ձեր աստվածաշունչը և այնտեղ, որտեղ գրված է, որ Նոյը իր տապանով իջավ Արարատ լեռան վրա, հենց այդտեղից պատրեք, դեննետեք, քանի որ դա այլևս ձեզ պետք չէ, քանի որ դուք չեք կարող ձեր սրբավայրը վերցնել, ապա պատրեք, դեննետեք այդ ամենը։ Եվ երկրորդը, Քրիստոսը Բոստոնում չի եղել, կամ Նյու Յորքում, կամ Մոսկվայում Քրիստոսը չի եղել, և Քրիստոսի ձեր իսկ այդ առեղծվածի նախահայրը, Նոյը եղել է Արարատ լեռան գագաթին, Նոյը եղել իջել է Նախիջևան, ուրեմն դուք այնքան ողորմելի, տաղտկալի և հիմար վիճակում եք, որ չեք կարողանում մուսուլմաններից վերցնել այդ հողը, եթե չեք ծանկանում, որ հայերին տրվի, ապա դա տվեք հույներին, տվեք բուլղարացիներին, տվեք իտալացիներին, և թող դա լինի ձեր սրբավայրը, դուք ձեր սրբավայրը թողնում եք մուսուլմանների սկողության տակ և Նախիջևանը ավիրվում է, ես չեմ ասում Արցախի մասին, որ չմտածեք, որ աշխարհիդ խնդրում եմ Արցախի համար, ես երբեք ոչ ոքից ոչին չեմ խնդրում և ներեղություն էլ չեմ խնդրում։
Ես դա ասում եմ փաստեր, որ դուք ողորմելի իրավիճակում եք, որ ձեզ սխափում են, չկա այդպիսի աստվածաշունչ։ Դա Անգլիայի գրածն է, եթե գրածն է, ուրեմն դուք կամ պահանջեք, որ չկա աստված, քանդեք ձեր եկեղեցիները, կամ ձեր սրբավայրերը վերցրեք, եթե դուք չունեք սրբավայր, սրբություն չունեք, ինչպես կարող եք օգտագործել գնալ եկեղեցի և աղոթել, ինչի համար եք աղոթում, ձեր Սուրբ Տիրոջ, եթե ձեր Սուրբ Տիրոջ նախնու, նախահոր գերեզմանը Նախիջևանում ավերվում է, և որտեղ իջել է ձեր սրբության սրբությունը, մարդկության առաջին մարդը, Նոյը, մեծ ջրեղեղից հետո, դուք դա թողնում եք մուսուլմանների ձեռքում։ Ահա այն հարցերը, որին դուք պետք է ունենաք պատասխան։ Եվ այն հարցերը, որ դուք շրջանցում եք, քանի որ ձեզ պետ չէ սրանք, Թուրքիայի ներխուժում ուր ցանկանում է։ Այո, Անգլիան իր այս շնիկին, այս անտաղանդ և ողորմելի ցեղախումբ շնիկին թույլ է տվել հարձակվելու այս երկրների վրա, որոնք 7-րդ պունկտում նշված է։ Կորոնավիրուս, դիմակ, վակցինա 5G. Դիմակները դրանք, նախ կորոնավիրուսը դա բլեֆ է, նա չունի այդքան հզորություն, ճիշտ է, դա ամերիկյան ռազմական բազայից անցել է Չինաստան, բաց են թողել Չինաստանի վրա, և Ամերիկան դրա համար ոչ մի պատասխանատվություն չի կրում, քանի որ երկիր մոլորակը 2 տարի է համարյա կանգնած վիճակում է, դա եթե աներ մեկ այլ երկիր, հիմա ոչինչ ասել էին։ Երկրորդը, դիմակները դուք կրում եք դրա համար, որպեսզի ձեր ուղեղը չսնուցվի թթվացնով։ Եվ դուք չկարողանաք նորմալ մտածել, առանց այն էլ նորմալ մտածելու կարողություն էլ չունեք, որ մտածեք։ Մեծ մասին է սա վերաբերվում, թող չվիրավորվեն մարդիկ, երբ որ ճշմարտությունն են իմանում։ Վակցինա, մինչև վակցինան կա նաև տեստավորում, տեստավորումը ձեզ կատարում են դրա համար, որպեսզի այդ միկրոչիպերը անցնեն ձեր մարմնի մեջ։ Իսկ վակցինան դրա համար է, վակցինան իմիջայլոց նշեմ այստեղ, կոմունիստներից հետո Հայաստանում սով էր և առաջացան հաց թխող անհատներ, և մեր տների մոտ մի հաց թուխարան կար, որտեղ դեռ հացը տակ-տակ սկսում էին վաճառել, և մենք հերթ էինք կանգնում, որպեսի գնեինք։ Այսօրվա վակցինան նման է դրան, տակ-տակ դեռ կանվերը չիջած, արդեն երկրներին ստիպում են գնել, և որ այս վակցինան ընդհանրապես ստուգված էլ չէ, և ներարկում են ձեր օրգանիզմը։ Ինձ թվում է հասկացակ, նաև սրա իմաստը չկա, պետք չէ ավելի պարս բացատրել։ Ձեզ երկարաժամկետ, կես տարուց մինչև 1-2 տարի, մահ է սպասում դրանով, քանի որ ձեր տիրոջը պետք չեն այդքան ոչխարներ, նա պետք է մի մասին մորթի թափվի աղբանոց։ Ինձ թվում է հասկացա։ 5G-ն, Ելցինը արդեն նվերներ էր տալիս և վաճառում էր անգլիական այդ լրտեսը Կլինտոնին, նաև օդի պլազմացման սարքերը, ասեց եկեք միասին օգտագործենք, հենց 5G-ում տեղադրված են մինի այդպիսի սարքեր, որոնք կարող են ձեզ թաղամասի օդը պլազմեցնել մի քանի րոպեի ընթացքում, և դուք բոլորդ կարող եք մահանալ, եթե դիմակները, վակցինան և այլ միջոցներ չգործեն, ապա 5G-ով կարող են ձեզ նույնպես ոչնչացնել։ Պատերազմերը և սով, եթե այս էլ չտա բավարար արդյունք, ապա պատերազմների և սովի միջոցով կարող են ձեզ ոչնչացնել։ Հիմա կասեք, մեր երկրում կա ուտեստների բազմաթիվ տեսակներ, ինչպես պետք է սով լինի, պատերազմը հասկանալի։ Բոլոր այդ մարկետները նույնպես պատկանում են Եղիսաբեթին, կփակի մարկետները, կմնան ձեր երկրի մի քանի անատների փոքրիկ խանութները, որտեղ
որտեղից բոլորը չկարող ուտելիք ձեռք բերել և կսկսի համատարածողը նաև այն պահեսները, որտեղից ստացում է ապրանքները, այնտեղ նույնպես կկատարի իր անելիքը և երկիրը սովամահ կլինի։ Երկրի բնակչության կմնա մոտ 1/4-1/5 մասը, որոնց կհամարակալ է և դուք կլինեք համարակալած ոչխարներ։ Այսօր ձեր երկրի ղեկավարները մտածում են, որ իրենց չեն համարակալելու, բայց դա սխալմունք է։ Հանցագործություններ, ուր են գնում ձեր գումարները, որ դուք աշխատում եք։ Արհեստական սնունդներ ուտելու մեջ։ Միայն վերջերս մեկը ինձ մի փոքրիկ ֆիլմ ցուցադրեց, այս միակ հարցն էր, որի պատասխանը ես չկարողացա գտնել, նա ասաց 1 կիլոգրամ մսից որքան արհեստական միս կարելի է ստանել, ես մինչև ասա 18-20 թվանշանները, թվերը, բայց նա ասաց, որ 1 կիլոգրամից ստանում են 80 կիլոգրամ միս։ Եվ դա ինձ հուշել տվեց, որ 2010 թվականներին արդեն երկրներին ստիպում էին, որ անատները պետք է իրենց անասունը չմորթեն իրենց տան, այլ պետք է հատուկ սպանդանոցներ տանեն, և հենց այդտեղ է կատարվում այդ սրիկայությունը, և տեսնում ես, որ Եվրոպայում խանութներում միսը վխտում է, կան ապրանքներ, որոնք կարող են քիչ լինել, բայց միսը վխտում է, քանի որ դուք արդեն ուտում եք արհեստական միս, դուք վճարում եք մսի գին արհեստական մսի և օր-օրի բարձանում է նաև այդ արհեստական մսի գինը։ Առողջապահություն, Հիպոկրատ, առողջապահություն այլևս չկա, չի կարելի Հիպոկրատի երդում ուտել, առողջամահություն է ամբողջ աշխարհում տիրում։ Եվ պետք է այն բժիշկները, քույրերը, որոնք ներարկում են կատարում այդ կորոնավիրուսի իբր վակցինաները, նրանց պետք է գնդակահարել, քանի որ նրանք ավելի շատ մարդ են ոչնչացնում, քան հիտլերականները։ Եթե հիտլերականները ոչնչացնում էին 2-րդ համաշխարհային պատերազմի ժամանակ 20 կամ 10 մարդ, ապա նրանք պատերազմի հանցագործ էին, նրանց ծմա բանտարկում կամ գնդակահարում էին, իսկ առողջամահության բժիշկները, երբ որ ներարկում են այդ հիմարությունը, իրենք էլ կարդում են, որ այդտեղ ոչ ոք պատասխանատվություն չի կրում, քանի որ դա ստուգված չէ, ապա նրանք արդեն կատարյալ հանցագործներ են, որոնց պետք է գնդակահարել։ Հասկացեք այսքանը և պահանջեք ձեր փաստաբանների միջոցով։ Ուսուսման այլանդակում և 12-ամյա կրթություն։ Հատուկ սա ձգված է նրա համար, որ ձեր երեխաներին այդ ընթացքում դպրոցներում թե ինչ են սովորեցնելու, նույն բանն են սովորեցնելու, միայն տարին ձգել են նրա համար, որպեսզի խեղաթյուրեն նրա կյանքը։ Դուք վճարում եք դրա համար խեղաթյուրված ձեր երեխայի համար։ Ես գնացել եմ 10-ամյա կրթության դպրոց, այնտեղ ինչ ինձ անհրաժեշտ էր, ես կարող էի դա սովորել շատ ավելի բարձր մակարդակով, եթե կոմնակի դասեր չլինեին։ Եվ այստեղ նույնը կողմնակի շատ հիմարություններ կա, որը պետք չէ ձեր երեխաների, նույնիսկ ձգել են 12 տարի դպրոցները, որը իրավունք չունեին, և դուք դրա համար վճարում եք, քանի որ ձեր երեխային նրանք այլանդակում են արդեն։ Եվ ես ուսումնասիրում էի Բերիայի ստեղծած կոմունիստների ժամանակվա այդ գեղեցիկ դպրոցական դասագրքերը և ձեր դասագրքերը, օրինակի համար միայն մաթեմատիկա, ֆիզիկա, քիմիա և նման տիպի առարկաներ, ապա ես տեսնում եմ, որ ձեր երեխաներին իրականում այլանդակում են, ցանկացած երկրում։ Նարկոմանիա, եթե 80-ական թվականներին 2-3% էր մարդկությամբ, այժմ 30%-ից ավելին նարկոմանիայով է զբաղվում։ Հիվանդ անբուժելի ծնված երեխաների ապահովում, սա հատուկ է անում Եղիսաբեթը, որպեսի ձեր աշխատավարձի մի մասը գնա դրան։ Այս երեխաները նույնպես ուրախ չեն իրենց կյանքի համար։ Եթե այժմ կան սարքավորումներ, որոնք մոր արգանդում տեսնում են, որ արդեն երեխան ուղեղից հիվանդ է, ապա նրան պետք է ոչնչացնեն, ոչ թե հիվանդ երեխաները ծնվեն, նրանք իրենք ամաչում են իրենց վիճակից։ Շատ երեխաների եմ ես հարցրել և հենց այդպես է։ Եթե մենք գնում ենք հեռուստացույցը չի աշխատում, մենք տանը չենք տեղադրում, այսինքն այս երեխաները
պետք է նրանք ընդհանրապես չծնվեին, քանի որ նրանք ունեն արատներ, իսկ արատավոր երևույթները հասարակության համար անընդունելի է։ Եթե երեխան ծնվել է մի ոտքը կամ աշկը չկա եւ այլն, դա հասկանալի է, բայց եթե երեխայի ուղեղը արդեն չի աշխատում, դա հանցագործություն է, որ կատարում են ձեր երկրի ղեկավարները Անգլիայի Եղիսաբեթի ցանկությամբ։ Աղքատությունը ամբողջ երկրներում միասին վերցրած 95% է և փողերի կուտակում 5% ձեռքում։ Սա արդեն համաշխարհային կատաստրոֆա է, վերջն է սա։ Աշխատատեղի անորոշություն, ոչ ոք չունի վստահություն, թե վաղը ինչ կկատարվի իր աշխատատեղի հետ, հենց սա է մարդկանց նյարդային ներվային վիճակում են պահում, որպեսզի բնակչությունը պակասի։ Հեռուստաինտերնետը սուտ պրոպագանդաներ, դուք վճարում եք դրա համար, գնում եք թանկարժեք հեռուստացույց ձեր ուղեղը աղբով լցնելու համար, նաև ամսական վճարներ եք վճարում։ Կրոնի ուժեղացում և բազմացում ճյուղերի, ես կարծում էի, որ 21-րդ դարում արդեն Եղիսաբեթը կամաչի կրոնը որպես ճանաչել կրոն և կոչնչացվեն բոլոր կրոնական հաստատությունները, բայց ընդհակառակը ավելի մեծ ուշ տվեց դրան։ Եվ ես 14-15 տարեկան հասակում իմ միակ զբաղմունքներից մեկը եղել է ամենօրյա Եղիսաբեթին հսկելը, թե ինչ սրիկայություններ, ինչ դավադրություններ մարդկության հանդեպ նա կազմակերպում է տվյալ պահին, և սա նաև անընդունելի փաստերից մեկն է, նաև մարդու կատարյալ խեղաթյուրում է կատարում այդ անձնավորությունը։ Բացի նա, ինչը որ նշեցի, որ 78-82 000 տարին մեկ մասնակի ՏՏ դաշտերի և մագնիսական դաշտի փոփոխությունից մասնակի ոչնչացում է կատարում երկիր մոլորակում, երկիր մոլորակի արհեստական կործանում նույնպես կարող է կատարել ձեր տեր Եղիսաբեթ II-ը։ Հանածոների անխնա օգտագործում վերջին 120 տարիների ընթացքում, շվեցարական Կալայդեր կամ ռուսական Նիկա Կալայդեր, այդ երկուսն այնպիսի սարքավորումներ են, որ Ռուսաստանում կարծեմ արդեն պետք է ավարտին հասցնեն այս տարի կամ հաջորդ տարի, կարող են այնպիսի փորձ կատարել, որ նյութը մահանա և լուսինը դառնա երրորդ մոլորակը արեգակնային համակարգությունում, երկիր մոլորակը մեզ հետ միասին ընդհանրապես վերանա, որը անընդունելի է, նույնիսկ լուսնի վրա նման փորձեր իրավունք չունեն կատարելու։ Խոշոր փոխադրումներ և խոշոր հիդրոէլեկտրակայաններ, հատկապես խոշոր հիդրոէլեկտրակայանները, ինչպես վերջինը կառուցվեց Չինաստանում և Ամազոնի վրա, նրանք կարող են առաջացնել շատ մեծ եկաշարժեր և մասնակի նաև կարող է տեղի ունենալ ոչ բնական կործանում, ԱՄՆ-ում և այլուր սլանցային գազի արտահանում։ Այդ գազի արտահանումից ջուր են ներարկում խիմիկատների հետ 2-3 կիլոմետր և այդ շերտերը թուլանում են, այդ շերտերի թուլացումից կարող է տեղի ունենալ հարյուրավոր մետրերի սաղք, բացի դա թունավորում անպայման տեղի ունենում այդ վայրերում, մարդիկ բնական աշխարհը թունավորվում են, և կարող է նաև նույնպես եկաշարժներ սակ, նույնիսկ երկրի առանցքի շեղում կարող է տեղի ունենալ։ Մոլորակի անխնա աղտոտում, հողում աճող ուտեսների քիմիացում, հողի ոչնչացում, հող ընդհանրապես շատ երկրներում արդեն ինքը ուշ չունի առանց քիմիայի, չի կարող տա բուսական մրգեր և բանջարեղեն, անտառների անխնա ոչնչացում, երկաթահանքերի անխնա ոչնչացում, որը կարող է նաև փոխել մագնիսական դաշտը և նորից կարող է երկրի առանցքի շեղում տեղի ունենալ և եկաշարժեր և ճոճումներ միաժամանակ, և նույնը կարող է նաև առաջացնել նաև բազմաթիվ
մեծագույն մինչև 99%-անոց ավերածություններ և շատ քիչ մարդ կարողանա կամ չկարողանա գոյություն ունենալ վառելիքի և նավթի պաշարների անկում։ Մոլորակի իրական պաշարները կարող են հանել և օգտագործել միայն մինչև 500 մետր խորության վրա, դրանից հետո նույնիսկ այդ խորությունների վրա անիմաստ է, քանի որ մեծ ծախսերի հետ է կապված։ Մնացել են պաշարների միայն 12-ից 37%-ը և առաջին հարցի դեպքում նաև որքան խորանում ենք, այնքան քիչ են այդ հարստությունները, դա սուտ է, որ նույնիսկ երկրագնդի ներսում կարող են ունենալ նաև մետաղական խոշոր պահեսներ։ Բնական ուտեսներով կարող են կերակրվել միայն 2 միլիոն մարդ, մաքուր ջուր ունի միայն մոլորակի 30%-ը։ Վերադառնալ երկրի գոնե անտառներ և վարելահող իրական վիճակին անհրաժեշտ է մոտ 200 տարի։ Մոլորակի մասնակի կործանմանը պատրաստ չեն այդ 78-82,000 տարին մեկ։ Անգլիան ցանկանում է կամ պատերազմ, կամ կորոնայով ոչնչացնել մարդկանց մեծ մասին և թողնել իրենց ու քիչ քանակով իրենց ստրուկներին կեցի չիպերով համարակալված։ Սա արդեն 3 միլիոն մարդկության տարիների ընթացքում ամենամեծ կատաստրոֆան է, ամենամեծ սրիկայությունը և ամենամեծ այլանդակությունը, որ կարող է տեղի ունենալ մարդ արարածի հետ երկիր մոլորակում։ Սրանից սարսափելի ոչինչ չկա։ Ես չեմ վախեցնում ձեզ և դուք բոլորդ պետք է այսօր թե վաղը միևնույնը պետք է մահանաք, պետք է պատրաստ լինեք այս պայքարին և փորձեք միասին ամբողջ աշխարի բնակիչները միասին պայքարել, դուրս գալ, չաշխատել, բոլորդ միասին և երկիր մոլորակը մոտ մեկ ամիս կանգնեցնել, այդ դեպքում կտեսնեք, որ ամեն ինչ տալիս է իր արդյունքը։ Բոլոր զինվորականներ, ոստիկաններ, պետական աշխատողներ, բժիշկներ և ամբողջ երկիրը պետք է կանգնի, միայն ուտեստների գործարանները պետք է աշխատեն։ Եթե սա չանեք, ապա Եղիսաբեթը ձեզ դնելու է չիպավորված, համարակալված ոչխարների տեղ, ձեզ չթվա թե օրերից մի օր, երբ որ ամբողջ Ամերիկայի Միացյալ Նահանգներ կամ Ռուսաստան կամ այլ երկիր, Գերմանիա, օրինակ Ֆրանսիա, Չինաստան եւ այլն, բոլորին կհամարակալեն ձեզ ղեկավարների, բարձակարգ աշխատողների չեն ղեկավարելու։ Եվ նրանք Ամերիկայի Միացյալ Նահանգների պրեզիդենտին կստիպեն, որ նա էլ համարակալվի և նա էլ կասի մյուս երկրների ղեկավարներին, սա գեղեցիկ բան է, բոլորդ պետք է անեք և այդ սրիկաները բոլորդ պետք է համարակալվեք։ Եվ գիտեք ձեզ ինչ է սպասում, թագավորական ընտանիքը նստելու է կամպյուտերի դեմը և դիտելու է օրինակի համար Չինաստանի ղեկավարը կամ Պուտինը ինչով են զբաղված, ինչ են անում, և սեղմելով կոճակը ձեզ դնելու է վատ վիճակի մեջ, ձեր գրպանները դատարկելու, 20 օր սովամահության ենթարկելու և այլն, ծառ ու ծանակի ենթարկելու ձեզ և ոչնչացնելու։ Սա ասում եմ նրա համար, որ Անգլիայի համար նույնիսկ իր հավատարիմ ծառաներ, ընկերներ, Նորվեգիա, Շվեդիա, Իսպանիա այդ երկրներին նույնպես նա այժմ հաշվի չի առնում, քանի որ հասել է կատարելության, գիտության, տեխնիկայի արդեն ասպարեզում, միայնզնյա տեր և մնացածը ոչխարներ, բոլորիդ պետք է ոչխարի տեղ օգտագործի։ Հասկացեք և աշխարի բնակիչներ միավորվեք։ Եթե դուք տրվել եք լրտեսության տվյալ երկրի ղեկավար, ապա այժմ հետ կանգնեք դրանից, քանի որ ձեզ սպասում են նույն ճակատագիրը, ինչ որ ձեր հավաքարարի կամ ձեր փողոցում բնակվող մի արկահոլիկի, բոլորիդ նույն ճակատագիրն է սպասում։ Ինչպես գրված է այդ սև մագիա սև գրքում, բոլորդ ոչխարներն եք և կա միայն մեկ տեր։ Պաշարները բավարար են մինչև 2080 թվականը։ Ինչ է սպասվում մարդկանց, համատարած ոչնչացում կորոնավիրուս բլեֆից, ձերից երկրի
Անգլիայի կողմից դրածող ղեկավարների, զորքի և ոստիկանների, բժիշկների միջոցով, որը էժան է նստում Անգլիայի համար. Այս ծրագիրը կոչվում է ինքնաոչնչացում։ Այո, դուք ձեր բժիշկների, ոստիկանների, ձեր ղեկավարների դրածող և ձեր զորքի միջոցով, ձեզ պետք է ստիպեն ընդունել այդ վակցինան, որից հետո մեծ մասը կմահանա, եթե մեծ մասը մահացա, այդքան բժիշկ, այդքան ոստիկան զորք նաև պետք չէ ձեզ նույնպես կառավարության անդամներ և մյուսներին նույնպես կոչնչացվի և հետագայում բոլորդ, ինչպես նշեցի, քիչ առաջ կհամարակալվի։ Եթե դա արդյունք չտա, ապա պատերազմեր և արհեստական սով բիոլոգիական զենքի այլ տեսակների օգտագործում։ Կմնան իրական ստրուկներն ու անգլիացիք, կոչնչանան հասկացողներն ու մարդ կոչվածները, կլինի այնպես, ինչպես գրված է Սև Մագիա Սուրբ գրքում, որը քիչ առաջ ասացի, դուք գառներն եք, մեծացած, և ես հովիվ, իսկ հովին շատ ոչխար պետք չէ։